Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Ուրեմ սնս մի հատ իրավիճակ, որտեղ խոսում է կնգա լոգիկան։ Մսուսիկ, որտեղ կուզեիր ապրեիր։ Ասմա կարևոր չի որտեղ, կարևորը ում հետ։ Ասմա լավ ում հետ, ասմա նայած որտեղ։ Անգերուհին զանգում է անգերուհուն, ասում է Անուլ, ինձ թվում է ավտոյի սվեճաների մեջ ջուր է լցվում։ Ասում է Քիսո, դու գոնե գիտես որտեղ են սվեճաները։ Ասում է հա, ավտոյի մեջ։ Ասում է բա ինչից եզրակացրի, որ սվեճաների մեջ ջուր է լցվում։ Ասում է աղջի, որովհետև ավտոյով ընկել եմ կանալը։ Ասում է կինը երբեք չգիտի ինչ ա ուզում ինքը, բայց միջև իրա ուզած ինչը հասնի, չի հանգստանա։ Ես հարևանուհին մյուս հարևանուհուն, ասում է Աղջի, ասում է, նոր մարդը սխալմամբ պարացետամոլ խմեց, ինչ անեմ։ Ասում է մի քիչ ներվայնացրու, թող գլուխը ցավա, որ դեղը անիմաստ չկորի։ Ասում է, երբ կինը որոշում է վրեժ խնդիր լինել, այդ ժամանակ դաժե սատանան է նստում ու նայում, որ սովորի ձևերը։ Համակարգչի էկրանը այն պարագայում, երբ աղջիկը ինստիտուտում պիտի թեզ հանձնի։ Թեզ համար երկու, գրողի տարած թեզ, ուղղած թեզ, վերջնական, ամենավերջին, հաստատ վերջին, հուսամ վերջին, ընդի դիպլոմ պետ չի։ Տղամարդը երբ հարբած գիշերվա ժամը 1000-ին մտնում է տուն, մոտավոր տեսնում է այս պատկերը, կնիկ չաչասը, սենց էլ ես վախենալու։ Աղջիկը ծնունդի օրը ոչում տղեն աղջիկան պաչում է այս աղջիկ, ասում է Վաղո ջան, եթե ինձ մի անգամ էլ պաչես, ես ծնդ միշտ ու հավիտյան քոնը կլնեմ։ Վաղո ֆռում, ասում է ցավը տանեմ, ապրես, որ զգուշացվիր։ Երկու հարևանուի խոսում են, ես մեկը մեկին ասում է աղջի, խիեր մարդս գիշերը ձեր տնից դուրս գալիս։ Ասում է դե ուզում էի տենամ իմ ու քո մարդու մեջ տարբերություն կա։ Աղջի, ինձի հարցնել, ես կասեի։ Տղեն աղջկան մոտիկանում, ասում է գեղեցկուհի, ձեր սիրտը զբաղված է։ Ասում է հա, հավատա, ասերկցելու տեղ չկա։ Ես կնիկը մարդուն, ասում է լսի այ մարդ, դու գիտես ինչքան բան մենք կառնենք, եթե դու այդ ծխելդ ու խմելդ թարգեիր։ Ասում է հա, կնի, քեզի լիքը բան կառնենք, իսկ ինձ մենակ նասկի ու թաշկինակ։ Ես դատա գնում, ես դատա, որ ասում է տիկին, քանի անգամ եք դավաճանել ձեր ամուսնուն։ Կնիկը ֆռում, ասում է հարգելի դատավոր, ես ըստեղ եկել եմ բաժանվելու համար, ոչ թե գլուխ կովալու։ Ես կնիկը գիշերվա կեսին զանգում է մարդուն, ասում է հետ ուր ես, ասում է կնիկ լավ էլի պրոպկի մեջ եմ մնացել։ Ասում է դու գոնե հասկանում ես գիշերը ժամը 3-ին ինչ պրոպկա, եթե իմանտ է, դե հլը սիգնալ դու լսեմ։ Երկու օքի լինում են ոբշում, երեխատեր, մեկի մարդն է մահացած ելնում, մեկի կնիկն է մահացած ելնում, այտենց որոշում են իրար հետ ամուսնանան, ապրեն, ամուսնանում են, իրանք էլ իրանց երեխեքն են ունենում, բան։ Մի օր ես կնիկը վազելով գալիս է տուն, մարդուն գոռում է այ մարդ, հլը մենակ հլես դու ստենաս ինչ ա կատարվում։ Ասում է ինչ ա կատարվում կնիկ։ Ասում է իմ երեխեքը ու քո երեխեքը մեր երեխեքին ծեծում են։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։